Բարի լույս, մենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի արևելյան դպրոցի 3-րդ դասարանում ենք։ Քանի որ գիտենք, որ Digitech-ը ամենամյա թվային տեխնոլոգիաների մրցույթը ունի խորհրդանիշ, դդումն է, այսօր 3-րդ դասարանցիների հետ գովում ենք ամենա դդումին։ Սովորողներն ունեն դինենց անհատական բլոգերը, տեսեք, անհատական բլոգերում զբաղված են դդմագովքով։ Մոտենանք Սոֆին, Սոֆ բարև, դդումին գովել ես, սիրում ես դդում, չէ, բա ոնց ես գովել, ինչու ես գովել, եթե չես սիրում, ինչ ես գրել դդումի մասին, կարդակ մի քիչ։ Բարև դդում, ես Սոֆին եմ, ես քեզ շատ եմ սիրում, բա որ չես սիրում, ինչ ես գրել շատ եմ սիրում, որովհետև դու շատ օգտակար ես, ահ, օգտակարության համար ես սիրում, լավ, դավ դու էլ դդում չես սիրում, սիրում ես, իսկ ինչու ես սիրում, Հաստորեն Դավիթը դտարով բոլոր բարերը շատ է սիրում, Զախարյան Դավիթը դդումին ինչու է սիրում, Դավ, բարև, չես սիրում, բայց գովել ես դդմին, Դավ կնայես էստեղ, Դավ կնայես, իսկ ինչու ես գովել դդմին, այ, որ հատկանիշների համար ես, ինչով է օգտակար, օրինակ, վիտամիններով, լավ, արմ դու գովել ես դդմին, ինչ ես գրել, կկարդաս մի քիչ, Արփին հիացրել է դդումը իր վիտամինների առատությամբ, գեցես, բլոգումը տես չէ տեղադրել, գեցես, մյուս աղջիկներին, ռոզ դու գովել ես դդմին արդեն, չի ուզում, չես գովել, նար դու արդեն նկարում ես դդումին, այն արդեն գովել է դդմին, հիմա արդեն նկարում է, և դու դդմին գովեցիր, ինչ ես, ինչպես ես գովել, պատմիր, հա, լավ, շնորհակալ եմ, նորիկ դու ինչ ես գրել դդումի մասին, ոնց ես գովել դդմին, միայն վիտամինները, տղաներ ջան չենք խոսում, Դավիթ չենք խոսում, հյութը, շատ առաջալար ես, մարդու, լավ, դու հյութն ես գովել, Եվ ջան դու էլ ես գովել դդմին, գնե, դու ինչ ես գովել, ինչ ես գրել դդմի մասին, ես սիրում եմ դդմում, որ նա շատ օգտակար է, իկ վիտամիններ ունի, եկ շատ համեղ է, համեղ է, իսկ դդումով պատրաստվող ինչ ուտելիքներ գիտես, կան ուտեստներ, որոնք հատկապես շատ ես սիրում, որ ուտեստը, հապաման, գիտես չէ, որ դդումը ազգային ուտեստը, բարև ձեզ դդում, ես շատ եմ սիրում քեզ,
Իսկ ուշադիր եղիր, լավ, միտքը երբ որ ավարտում ես, ինչով ես ավարտելու եւ դե հիմա տես վերջակետերը ճիշտ ես դրել։ Դու կպատմեք տղաներ դդումի մասին, այ։ Մենակ դդումի կորիզը, կորիզը շատ ոստեր է մարքան, բայց քանի թական Լավ, գոր ինչ կավելացնի։ Կավելացնեմ բոլորը, դա մի այն այդ, իսկ ինչ ես գրել դդումի մասին։ Գոր, դդմագով բարը պայմանավորվեցինք, չէ, որ մեկ բարով է գրվում։ Միասին գրենք, հա։ Ահան, կեցե, շաունակիր։ Արթուր ջան, դու ո՞նց ես գովել դդմին։ Ես գովել եմ իր ուտանի Լավ, այսինքն նաև բուժման համար է շատ արդյունավետ, չէ՞ դդումը։ Իսկ դդումի տեսքը հավանում ես, Կև։ Կև, համակարգչում ինչի՞ չգրեցիր։ Որոշել ես թղթի, հետո կայտո, բայց բլոգում կլրացնես, չէ՞։ Իսկ ո՞նց ես գովել դդումին։ Սիրում ես դդում դու։ Դրա համար արժեքով էլ, չէ՞, դդումին։ Լավ։ Իսկ կարող ա ընկերանաս դդումի հետ այնուամենայնիվ սկսես սիրել։ Չէ՞։ Դուրը չեկավ համը։ Լավ։ Նայ, դու արդեն գրել նկարում ես։ Հիմա մոտենում եմ, սպասիր։ Նայ, դու ո՞նց ես գովել դդումին։ Հայ բժիշկներն են, Նարե Սարգսյան, Նարե, դու շատ ախոսում ես արդեն, լավ, հիմա նկարում ես դդումը, բլոգում արդեն հրապարակել ես, Նար, հիմա մոտենանք Դավիթին ու Վահրամին, տղաներ ինչով եք զբաղված։ Ես դդում ես նկարել։ Հա, հելպին են։ Բա, իսկ գովել ես դդմին։ Ինչ ես պատմել։ Ես պատմել եմ դա։ Որ ինքը օգտակար է, ես որ կոկոսը ծախում, ես օգտակար եմ։ Ադիցակ խաղ իրա յուտ տեսակ, ու դա թողնում ես ուած։ Ա, տեսնում եք ինչ ամենակարող դդում է։ Դա արդեն խոսում խանգարում է, չէ՞ հա։ Այս հավաքը կարելի է։ Բարամը ինչ է գրել։ Ինչ ես գրել։ Նկարել ես դդումը։ Դու սիրում ես դդում։ Այո, որտեղ ուտել դիկո վիտամինները։ Ահա, ես եմ դասում։ Հիմա սկսել ես սիրել։ Նայ, դու դդում սիրում ես։ Այո, ես սիրում եմ։ Ինչու ես սիրում։ Ահա։ Հաջողություն, ուրեմն Նարեկը մեր մոլորակն է նմանեցրել դդմի։ Տիգրան ջան, դու ինչ ես նկարում։ Ես ինձ նկարում եմ դդումի հետ։ Քեզ ու դդումին ես նկարում, կեցես։ Իսկ գովել, ո՞նց գովեցիր դդմին։ Ես գրել եմ։ Ահա, ես
Սարենից մոտակ կարել, եթե դին է դոկտոր ընկերանան, ես էլ քոքում։ Լավ, Տիգրանը ամերաշխության կոչով է, չէ, հանդես եկել ու դդվին առաջարկել է իր հետ ընկերանալ, շատ լավ։ Շարունակում են աշխատել երրորդ դասարանցիները, հիշեցնեմ, որ վաղը Ղափամայի ծեսն է և Digitech-ի ամփոփումը Մարմարիա սրահում բոլորին սիրով հրավիրում ենք։ Այսքանը։